Գորսկա Ռաքելյանը ներկայացնում է թե Ստեփանոսի վարքը, համառոտը իր ճառը, որը իմիջայելած Սուրբ գրքի ամենամեծ քարոզն, ամենաերկարաշունչ ճառն է, եւ որի համար նա իր կյանքը տվեց, ինչը մեզ համար անշուշտ մեծ ճանապարհ է անցնելու, դա ոչ ինչ որ մի քայլի սխրանք է, դա ճանապարհ է, թե ինչպես կարելի է նվիրագործել քո ջանքերը, քո կյանքը, քո նպատակները, իղ ձերը հանուն Քրիստոսի եւ հանուն Քրիստոսի եկեղեցուն, որը Քրիստոսի մարմինն է եւ որը այսօր մենք ենք։ 21-րդ դարում մենք կարիք ունենք մարմնավորելու միս եւ արյուն տալու այն գաղափարները, որոնք կերտվել են մեր հայրերի կողմից եւ որոնք ներկայացված են սրբազան պատմության մեջ։ Դեկտեմբերի 25-ին հայ առաքելական եկեղեցին նշեց Սուրբ Ստեփանոս նախավկայի եւ բոլոր սարկավագների տոնը։ Տոնին ընդառաջ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ դեկտեմբերի 23-ին եւ 24-ին տեղի ունեցավ մարաթոնի տարբեր կառույցներում սպասավորող սարկավագների երկորիա հավաք, սարկավագի առաքելությունը 21-րդ դարում թեմայով։ Դավիթ, Հովանես եւ Արտակ սարկավագներն են։ Նրանք Ծաղկաձորյան հավաքին եկել են ծառայության իրենց վայրերից։ Արտակ սարկավագ Ղևոնդյանը ճեմարանում դասավանդել է Հովանես եւ Դավիթ սարկավագներին։ Նա մարաթոնի դասապետներից է։ Ժամերգություններին դասապետում է սարկավագած դասը, հետևելով երգեցողությանը։ Պատմում է, որ ծնողների ներշնչմամբ է սիրել ու ճանաչել եկեղեցին։ Առաջին անգամ պատարագի մասնակցել եմ իբրև խորանի սպասավոր, նվաստ սպասավոր, երբ որ առաջին կուրս էի եւ մեկ կիսամյակ էր, որ սովորում էի առաջին կուրսում, եւ առաջին անգամ խորան բարձրացա, չեմ կարող բացատրել այն զգացողությունները, այն ապրումները, որոնք այդ պահին ունեցել եմ։ Հովանես Սարկավակ Ավետիսյանը եւ Դավիթ Սարկավակ Գիշյանը ընկերներ են։ Հովանեսի ծառայության բերումով ընկերները հաճախ չէ, որ կարողանում են հանդիպել։ Նա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդության գնդերեց է։ Շտապում է հասնել ծառայության վայր տոները նշելու զինվորների հետ։ Այսօր այլևս սրով չի, որ կռվում ենք, բայց կռվում ենք հավատով եւ կռվում ենք հայրենիքի այն գիտակցությամբ, որ հայրենիքը մեզ համար սրբություն է, հայրենիքը այն վայրն է, ըստ հին կտակարանյան օրինակ մտածելակերպի, երբ որ Մովսես Մարգարեն գնում է Փարավոնի մոտ խնդրելու, որ իրենց թողնի եւ ազատ արձակի, ասում է, մենք ուզում ենք գնալ մի վայր, որտեղ կկարողանանք Աստծուն պաշտել։ Այսինքն հին կտակարանյան ընկալման մեջ հայրենիքը այն վայրն է, որտեղ կարելի Աստծուն պաշտել, եւ այստեղ մեր բազմաթիվ եկեղեցիներն ու սրբավայրերը դրա վկայությունն են, եւ մենք պատրաստ ենք ատամներով պաշտպանել մեր սրբությունները։ Զարաղազարյան, Վրամխան Ամիրյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։